Iveta Tonoyan. Հարգելի հայրենակիցներ, արդեն ասացինք, որ այսօր այս խորհրդարանի այս դահլիճում քննարկվելու է բացառապես Արցախի կապիտուլյացիայի փաստաթղթի վերաբերյալ հարցերը։ Այստեղ իմ քայլխմբակցության պատգամավորները զբաղված են ամեն ինչով, բացի խայտառակ այդ փաստաթղթի քննարկման հնարավորություն ընձեռելը։ Տիկին Արփի Դավոյան, դուք ասում եք, որ ընդդիմությունը պետք է ամաչի ազգային ժողովի դահլիճի կոտրած բռնակների համար։ Իսկապես, իսկ դուք ամաչում եք Արցախը հանձնելու համար։ Իսկ դուք ամաչում եք 100 հազարավոր արցախցի ընտանիքներին անտուն ու անհայրենիք թողնելու համար։ Իսկ դուք ամաչում եք մեր հազարավոր ընտանիքների տան ճրակը մարելու համար։ Ուզում եմ հասկանալ, ես միշտ համարել եմ, որ իշխանությունում կան պրոֆեսիոնալ ու բանիմաց բազմաթիվ կադրեր, ովքեր վստահաբար հասկանում են, որ պարտված երկրի վարչապետը, Արցախը հանձնած վարչապետը չունի ոչ իրավական, ոչ բարոյական իրավունք այլևս լինել Արցախի ու Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Լավ, դուք ո՞նց եք պատկերացնում, որ վարչապետը շարունակելու է Ալիևի հետ բանակցություններն ու քննարկումները, երբ Ալիևը ամենավերջին ձևով ստորացրեց վարչապետին, երբ ծիծաղի առարկա դարձրեց Հայաստանի Հանրապետության թիվ 1 պաշտոնյային? Ամբողջ քաղաքակիրթ աշխարհի պրակտիկայում չկա նման բան, որ պարտված ու կապիտուլյացիայի ենթարկված պաշտոնյան շարունակի պաշտոնավարել։ Ակնհայտ ստահոտ տեղեկություններ եք տարածում, թե մենք չենք դատապարտել Արարատ Միրզոյանի դեմ իրականացվածը։ Ստում եք, կամ տեղյակ չեք, կամ ստում եք միտումնավոր։ Հարցրեք Արարատ Միրզոյանին, թե քանի անգամ է նրա հետ կապ հաստատվել։ Ես չեմ մատնանշում մեր հրապարակային կոչերը, որ մշտապես դատապարտել ենք բռնությունը, բայց դուք անգամ դա չարեցիք, երբ ամիսներ առաջ խորհրդարանի այս դահլիճում նստած ձեր գործընկերների նկատմամբ էր բռնություն իրականացվում։ Բայց մենք այդ տեսակը չենք, մենք դատապարտել ենք, հետաքրքրվել ենք։ Իսկ խորհրդարանի դահլիճի դռնակի որպիսությունը ամենավերջին բանն է, որ ձեզ պետք է հետաքրքրեր, որովհետև դուք իշխանության եկաք ռադիոտունն ու ԵՊՀ-ն ջարդելով, բռնակներ ու դռներ վերացնելով, այնպես որ այդ առումով բարոյական դասեր մեզ չփորձեք տալ։ Նաիրա Զոհրաբյան.